Թող երեխաս այս տարիքից լողալ սովորի, դա շատ առողջարար է։ Փորձվել ես, այս լողավազանին մի քայլ մոտեցել ես, աչքերդ կհանեմ, լսա՞ր դու ինձ։ Ամուսինս երեխայիս չթողեց այստեղ մտնի, ասաց դեռ քո տարիքը չի ու շատ ճիշտ ասաց։ Աղջի, անցած անգամ որ էլի եկել էինք ստեղ, մարդս երեխուս վերցրեց, աս նստի բալես, հիմիկվանից սովորի ինչն ա ճիշտ տղու համար։ Չէ, չէ, ես իմ երեխային ընդհանրապես խորոված չեմ տալիս, դեռ շատ փոքր է։ Գագիկ ջան, երեխուս համար մի հատ լավ չալաղաջ առանձնացրու էլի, շատ ա սիրում, 2 տարեկան է, արդեն սենց բաներ ա ուտում։ Իմ երեխան բոլորի հետ պիտի սեղան նստի, հիմիկվանից թող ադապտանա։ Ինչ ես վեր ընկել այդտեղ, մի հատ վեր կաց գնա այն փոքրերի սեղանի մոտ նստի, սրան տեսեք, մեծերի հետ ա սեղան նստում, մարդ ա արդեն դառել։ Ոչինչ, բարձրացել ա բազմոցին կոշիկներով, երեխայ ա էլի, կմաքրենք։ Կոշիկներով ելել ես դիվանին, դե բռնվի չստիկս եկավ, ես քեզ քանի անգամ եմ կոչել։ Ես երեխայիս նույնիսկ չեմ թողնում գազօջախի կողքով անցնի, ուր մնաց սուրճ պատրաստի։ Բալես, մի հատ պապա իրա 20 ընկերների համար կոֆե դիր էլի, ես մինչև միտքը կկտրտեմ։ Այստեղ 7 ննջասենյակ կա, իմ երեխաները կքնեն առանձին սենյակում, այդպես է ճիշտ։ 7 հատ ննջարան կա, բայց հո երեխեքին առանձին սենյակ չենք տալու, ամոթն էլ ա լավ բան է, երկուսն էլ թող մեր մեջտեղը քնեն, ինչ կլինի, որ մեր երեխեքն են։